երեք կառավարությունը չզեկուցող հարցերի շարքում, այսպես ոստիկանության աշխատավարձերն է, ոստիկանության աշխատակիցների աշխատավարձն է գրեթե 100% ավելացրել, եւ քիչ առաջ Նաիրա Զորաբյանը ասաց, որ սա պատահական չի այս փուլում, երբ տարբեր խնդիրներ կան, օրինակ շտապօգնության աշխատողների գումարը չեն տալիս, բանակում խնդիրներ կան զինվորների հետ կապված, եւ սա պարզապես այս նախընտրական շրջանում, այսպես քանի որ ոստիկանությունը հիմա դարձել է միակ հենարանը իշխանության, եւ սա պարզապես սիրաշահելու համար է, կիսում եք այս կարծիքը թե ոչ, եւ ինչպես եք վերաբերվում 100%-ով ոստիկանության աշխատավարձերը բարձրացնելու այս որոշման շնորհակալություն։ Շնորհակալություն, կարծում եմ շատ ոլորտներում կան հարային հատվածում աշխատավարձի քաղաքականության բարեփոխումների ցանկություն, բայց դա նաև պետք է զուգակցվի հնարավորություններ։ Եթե տեսեք, ասում եք, ոստիկանությունը ձևակերպումներ եք տալի, ոստիկանությունը միայն հնարանն է, ժամանակին ասում են ֆեյքեր։ Նաիրա Զորաբյանը ասում է, դե գնում ենք հիմա ընտրությունները, կտեսնենք միակ հնարանը որն է, եւ արդյոք ժողովուրդը վստահություն վայելում է այս կառավարության նկատմամբ, թե ոչ, իսկ այն դիտարկմանը, որ արդյոք սրանով սահմանափակվել են, ոչ, մենք գտնում ենք, այո, որ պետք է պետական համակարգում աշխատանքը լինի արդարացի վարձատրվող, եւ բոլոր ջանքերը կգործածենք, որպեսզի հնարավորությունների առկայության պարագայում այ կոռուպցիայի որոշակի օրենվազեցման պարագայում նաև համաունչ արդարացի վարձատրության համակարգը լինել, ինչու՞ չէ, նաև ոստիկանության համակարգը։ Բայց այսպես շեշտակի բարձրացում, պարոն Մանուկյան, շեշտակի բարձրացում որևէ ոլորտում կարծես թե չեն քիշում, որ այսպես կրկնակի բարձրացվեր աշխատավարձը, եւ հենց դա է հանրային նաև դժգոհություն առաջացրել։ Միջոցների առկայության, ինչպես նկարարների, ինչպես բուժ աշխատողների, ինչպես պաշտպանության բնագավառի աշխատավարձի բարձրացումներ բարձրացումը լինում է, այստեղ չափազանց կարևոր է նաև դիտարկել այն բազային մեծությունները, երբ որ այս փոփոխությունը լինում է, եւ կարծում եմ այս առումով նաև չափազանց կարևոր է, որ այն մարդիկ, որոնք որ ներգրաված են հատկապես անվտանգային ոլորտներում, ստանան արդարացի եւ, ասես ասած, արդարացի աշխատավարձ։